Առանձնացված շրջանը պատտվեց ամեն ինչ կարգին է դրամատիկականի բեմում աճեմյանցիներն են։ Սա ոչ նոր, ոչ էլ հին ներկայացման փորձ է, բեմում էլ ոչ թե դերասաններն, այլ դրամատիկականի մյուս նվիրյալներն են։ Ամառային արձակուրդը իրենց իրավունքից չեն օգտվել, հուլիսի կեսից օրնի բուն ձեռք ձեռքի։ Նախկինև ներկայիս տնօրենները թատրոնի մյուս աշխատակիցների հետ շատ կարևոր գործով են զբաղված, հիմնանորոգում են թատրոնի բեմը։ Սա անհապաղ լուծում պահանջող խնդիր էր, որն իր լուծումը գտավ վարչապետ Հովիկ Աբրահամյանի արձագանքի շնորհիվ։ Վարչապետն այս մասին տեղեկացվել էր, երբ դրամատիկականի 150-ամյակի տոնական միջոցառմանը մասնակցելու նպատակով այցելել էր Գյումրի։ Հիմա մեզ վարչապետը գումար է նվիրել, միայն փայտի գումարը, և մենք արձակուրդի ընթացքում որոշեցինք հիմնանորոգել ամբողջադակը, որը ինձ թվում է մի 50 տարի այլևս ձեռք տալու կարիք չի լինի։ Մեր հիմնական խնդիրը, որ թատրոնում էր, դա բեմի ոչ հարթ լինելն էր, և կար ներկայացումներ, որ ուղղակի արդեն անհնարին էր դարձել այդ բեմում խաղալը, և արդեն արձակուրդների ընթացքում թատրոնի տնօրեն Գևոր Խաչատրյանի համար ճանկերի շնորհիվ, ասես ասած, մեկ ամսում, մեկ ամիս 10 օրում մեր արձակուրդների ընթացքում արդեն բեմը ամբողջությամբ փոխվում, ամբողջությամբ վերանորոգվում է, նաև այդ գումարից ինչ որ մաս հատկացվեց փոքր դահլիճին, Մհեր Մկրտչյանի անվան փոքր դահլիճում լուսային տեխնիկա, ժամանակակից լուսային տեխնիկա տեղադրելու համար։ Էդիկ Պողոսյանը թատրոնի նախկին տնօրենն է, շենքի ամեն ծակու ճյուղից տեղյակ, բեմի հետ կապված բոլոր հարցերից հատկապես մեխանիկական աշխատանքից իրազեկ է, սահուն և վարժպտույտ առանց ընդհատումների, սրա վրա են աշխատում։ Ես դեղ փոքր-փոքր թերություններ կա, կվերացնենք, ամեն ինչ տեղը կգնի, մի քիչ կռուգը, որ պատդվում էր, ինքը դեֆորմացվել էր, մի քիչ խաղեր ուներ, բնդրանք արդեն վերականգնում ենք, դե տախտակն էլ մաշված էր, արդեն փոխում ենք, ամեն ինչ կգնի տեղը։ Վերջին անգամ դրամատիկականի բեմը նորոգվել էր Լինսի հիմնադրամի միջոցներով իրականացված շինարարության ընթացքում 2004-2005 թվականներին, սակայն բարեխիղճ աշխատանք չի կատարվել տարիներ առաջ, ինչի հետևանքով էլ ստաճիմյանցիները այսօր կանգնել են փաստի առաջ։ Ամբողջ բեմահարտակը դեֆորմացվել էր, հիմա շինարարի մեխն է եղել, փայտի մեխն է եղել, արդեն անցած էտապ է, որովհետև օգտագործված փայտը այն փայտը չէր, որը հիմնականում պետք է օգտագործվել բեմեր վերանորոգելուց, հետո թատերական բեմի շարվածքը, փայտի շարվածքը հատուկ շարվածք է պահանջում, որպիսի ինքը լինի պրոֆեսիոնալ, և քանդելով նախքին բեմը արդեն պարոն Խաչատրյանը հետամուտ եղավ, որպիսի ճիշտ շարվածքով լինի բեմը, որպիսի մենք կարողանանք այս բեմը օգտագործել շատ երկար տարիներ և խնդիր չունենանք տեխնիկական մասով։ Բոլոր աշխատանքներն իրականացվում են մեծ արագությամբ, ամեն ինչ արվելու է, որպեսի նոր թատերաշրջանի բացմանը ապահովի իդեալական պայմաններ, մինչ այդ կավարտվի բեմի հիմնանորոգումը փորձեր ինչ խոչընդոտելու համար։ 25-ին սեպտեմբերին մենք սկսում ենք փորձերը, այսինքն մինչ այդ հասնում ենք ամբողջ ավարտել, ցիկլով կանել, օլիվա պատել, հետո ներկել և հանդիսատեսին մատուցել նոր բեմ, որը ոչ կճռա, ոչ կբռա, ոչ այս տեսակ բեմ կունենանք։ Շատ աշխատանք չի մնացել, խնդիրներ էլ չկան, ընտրված է լավ փայտ շինարարն էլ տնից է ամեն ինչ բարեխիղճ է արվում, և որ ամենակարևորն է, ճիշտ բեմ է կառուցվում։ Նոր թատերաշրջանը կբացվի սեպտեմբերի 29-ին Շեքսպիրի լիրարքա ողբերգությամբ, այնուհետ հոկտեմբերի 1-ին կկայանա գլխավոր ռեժիսորի կողմից բեմադրված Պրոֆեսորի անառակները կատակերգությունը, իսկ մինչ այդ թատերական շարժ կլինի Մհեր Մկրտչյանի անվան փոքր բեմում։ Մհեր Մկրտչյանի անվան փոքր բեմում կլինի Սիրեկանները ներկայացումը, երիտասարդ ռեժիսորի կողմից բեմադրված։ Այս տարի դրամատիկականում բացի աճեմյանցիներից հանդիսատեսին ասելիք կունենան նաև շատ այլ հյուրեր։ Տիկնիկակոզների միությունը Թումանյանի հեքիաթի օր ամենամյա միջազգային փառատոնը անցկացնելու է Գյումրիում։ Մանկական փառատոնը բոլորին իր շուրջը կհամախմբի Մհեր Մկրտչյանի անվան փոքր բեմում։ Արմենու Հիմինասյան, Հովհաննես Խաչատրյան, օրագիծ։